Արդեն գրեթե կեսօր է լինում, սիրելի երևանցիներ։ Մենք հիմա գտնվում ենք եւս մեկ ընտրակ, որը Արագիր համայնքում է։ Այստեղ քվեարկելու է Տիկին Նաիրա Մելիքյանը։ Իհարկե, համ Հայաստանի ենք մենք քվեարկում։ Ես էլ եմ արդեն քվեարկել, Տիկին Մելիքյանը նույնպես հիմա կքվեարկի։ Մենք հորդորում ենք մեր քաղաքացիներին, որ պարտադիր գնան ընտրատեղամաս և կատարեն իրենց ընտրությունը, իրենց պարտավորությունը, պաշտպանեն մեր հայրենիքը թշնամու վարյակ հարձակումներից։ Այստեղ ափսոս չկա այն քարտեզը, որը կրծոտել են թուրքերը, և հիմա էլ պատրաստվում են այդ քարտեզից թողնել ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետր տարածք, այսինքն քեմալական պայմանագրայինների կրծոտումը շարունակվում է, եթե իհարկե մնում են իշխանության։ Սա ընտրատեղամասում այդքան աշխուժություն չէ, բայց ասեմ, որ մեր ընտրողները բավականին շատ են և գնում են ընտրատեղամաս։ Ինչպես չի կարելի ընտրատեղամասը նկարել։ Հիմա նկարահանում է, չէ՞, կամ այդ կամերան։ Հայ, բայց դեղ այդքան մարդ կա, որ ինձ ես խանգարեցի, երիտասարդ։ Կներկայանաք դու կողեր։ Հիմա այս պահին ընտրող է։ Այս պահին Տիկին Նաիրա Մելիքյանը ընտրող է։ Ես էլ իրեն ուղեկցողն եմ, որ նկարահանեմ ձեր վստահված անձը կարող են լինել և նաև չեն խոչեն դոտում, ստեստում, ինչպես, խառնում եք, փոխանակ օգնեք, որ ընտրեմ, ընդհակառակը, խանգարում եք, քեմալակ, մի հատ կասեք ով է ինքը, չենք ուզում, բայց ով է ինքը, ա, պարզ է ասեն, քեմալական պայմանագրից, սրիկա քեմալական պայմանագրային, սրիկա,